Աստվածաշնչում շատ դեպքեր են հանդիպում, երբ որ Մարտիկ մտենում էին Աստծուն։ Աստվածաշնչում շատ դեպքեր կան, երբ որ Մարտ՝ ակամա թե ակամա հանդիպում էր Հիսուս Քրիստոսի հետ, հանդիպում էր կամ Աստծոյ հետ հնուկտական։ Բոլոր այդ դեպքերը, բոլոր այդ հանդիպումները վերջաբանը մի մի այն շինություններ լինում այդ մարդկանց համար։ Կարանք ուղղակի հիշենք, որ Մարտ Իրաքյանքուն ունի 3 կատեգորիայի ամենակարևոր մարտիկ, որոնցից երկուսին աստված ինքնատալի։ Դրանք մեր ծնողներն ու մեր երեխաներն են։ Ոճոք չենտրոն միա ծնողներին, ոչ ոք չի ընտրում միա երեխաներին, բայց արիուտես ոչ ոք չի փոշմանում ու աստծուն մի խոսք անգամ չի, աստշուն, խոս չի ա, ասում, թե ինչի ինձ ես երեխոն, թե վիր կամ ինչի ինձ ես ծնողին։ Բոլորը շատ գոհ են, բոլորը հասկանում են, որ աստծո տվածը ամենալավն է։ Էն նույն աստվածը որ Աբราհամին կանչեց։ Էդ նույն Աստված որ է, որ քո հետ էլ աշխատանք կատարում։ Էն նույն Աստված, որ գործանել Սոդոմ ու Գոմորը, այսօր քո հետ, քեզ խոսք ու հայտնություն ունի պատրաստած։ Մարտիկ միլիարդավոր դոլարներ են ծախսում բացահայտելու համար դեզերքը մարդիկ միլիարդավոր դոլարներ են ծախսում բնությունը ծած հայտնելու համար։ Էն ամեն ինչ, ինչը ինչը աստվածը է ստեղծել։ Բայց արի՞ ուտես ոչ մի լումա, ոչ մի կոպեկ անգամ չեմ ուզում ու ծախսած լինեն։ Ոչ մի ժամանակ անգամ մի օր, մի ժամ անգամ չեմ ուզում տրամադրած լինեն այդ ամեն ինչը ստեղծողին ծած հայտնելու համար։ Չգիտեմ դու գոհես այն միջավայրում այն երկրից, որտեղ ծնվել ես, մեծացել ես, կամ այն հանգամանքներում, որտեղ որ ապրում ես, որի մեջ որ ապրում ես, ոչ մի գույս է այդ հանգամանքները միգուցե այդ տարած շրջանը որտեղ դու ծնվել ես միգուցե միգուցեն միջավայրը որտեղ դու ծնվել ես դրանք միակ պայմաններն էին միակ միջոցներն էին որ իմ ու քո մեջ հավատքը առաջացնեին այն դժվարությունը որի մեջ որ ու միջոցով դու ապաշխարել ես միգուցե այն հիվանդությունը այն խնդիրը որի միջոցով դու ապաշխարել ես միգուցե դա է միակ վերջնական միջոցը որ աստված գիրարեց քո մեջ հավատքը առաջացնելու համար որովա մեջ երկու անգամ ժամը 12-ին մեկ էլ ժամը 3-ին ցկես Աստված քո մասին հիշելა ու քո մասին է մտածել։ Պատկերացրու այտի ինչքան հուզիչ պահ կլինի քո համար։ Օրվա մեջ երկու անգամ Աստված իմ մասին է մտածել։ 10-երկուսին ու երեք անգամս կստենաս տեր Աստված որտեղ եմ եղել, տենաս ինչ կարկավիճակում եմ եղել, ինչքան էսի հուզիչ է, ինչքան հետաքրքիր է, չէ՞, բայց արի ուտես որ Աստվածաշունչը այդ համարը մեզ այդ այս խոսքը մեզ հուզեց, այս խոսքը մեզ գրավեց, բայց այն բոլոր խոսքերը որ ասում է, ես Ձեր հետ եմ ինչեւ աշխարհի վերջը։ Իմ աչքերը դիտում են երկիրը, կարծես մեզ ոչինչ չի ասում այդ խոսքերը։ Կարծես մենք սովորականն է դառնել մեր համար, որ եթե քիչ ենք հավատում կամ չենք հավատում այնքեր, ոնց որ Հիսուսն ասում որ մենք հավատանք։ Հասկանու եթե խոսքեր կան ճշմարտություններ կան գրված, որ եթե մենք այտենց այտենց հավատանք ոնց որ Աստվածը ասում հավատանք, մեր կյանք մեն խոսելա ձևը փոխվեր։ Ճշմարտությունը երբ որ դու ճանաչում ես ինքը քեզ ազատագրում է ամեն կողմանը։ Աստված երբ որ ինձ նայի, ինձ որպես հավատացյալա տեսնում, թե ուղղակի ուղղակի եկեղեցisor կան կյանքից ինչ որ տեղակ մարթույա տեսնում։ Եթե Աստված ինձ ու քեզ նայի, գարա, ասես մարթի իրոք հավատացյալը, երբ որ Աստված գա դառնա մեր գլուխը։ Իրան մոտենալը մեզ մի միայն բարիկը լինի։